Ողջույն։ Այսօր Սիվիլնետի հյուրն է Հայաստանի Ամերիկյան Համալսարանի Թրպանջյան Հանրային Առողջապահության ֆակուլտետի դեկան Վարդուհի Պետրոսյանը։ Ողջույն Վարդուհի, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Վարդուհի, խոսելու ենք կորոնավիրուսից, պատվաստումների իհարկե գործընթացից և պայմանականորեն հարցազրույցը բաժանենք երեք մասի, խոսենք արշավի հաղորդակցության մասին, պատվաստումների և պատվաստանյութերի մասին և բուն բուժման, COVID-19-ի բուժման մեթոդների մասին։ Եթե դեռ մի երկու շաբաթ առաջ, երեք շաբաթ առաջ շատ էր խոսվում պատվաստանյութի բացակայության կամ դրա սուղ լինելու մասին, այսօր կարծես թե պատվաստանյութեր կան, անգամ կա պատվաստանյութերի ընտրություն, բայց գործընթացը շատերի գնահատմամբ ծույլ է ընթանում, ինչի հետ է սա կապված, և դուք համաձայն եք, որ իսկապես այն տեմպերով չի ընթանում, որով որ պետք է ընթանար։ Գիտեք, ցանկացած գործընթաց սկիզբը միշտ ավելի դանդաղ է լինում, հետո մի փոքր ավելի արագանում է։ Իհարկե կարիք կա, որ ավելի արագ տեմպերով գործընթացը տեղի ունենա, դրա համար ճիշտ ասած Հանրային Առողջապահական համայնքը փորձում է մոբիլիզացնել իր ուժերը և տարբեր կազմակերպություններ, թե տեղական և թե միջազգային կազմակերպություններ փորձում են մեկտեղ իրենց ուժերը, և այդ արշավը, ուրեմն հանրության տեղեկատվությունը ավելի բարձրացնելու փորձում ենք համատեղ իրագործել, կոորդինացնել, որև ավելի արդյունավետ լինի։ Հավանաբար տեսնում եք, որ համենայն դեպս և հեռուստացույցով և սոցիալական ցանցերով արդեն բավականին նյութեր են պատրաստվել և տարածվում են, փորձ է արվում նաև հանրահայտություն ունեցող մարդկանց ներգրավել այս գործընթացում, որպեսզի ավելի մեծ վստահություն առաջանա հասարակության կողմից։ Ասեմ, սրանց շատ խանգարող հանգամանքներ էլ կան այստեղ, ցավոք սրտի և քաղաքականությունը և բիզնես շահերը հեռու չմնացին այս արշավներից, որի արդյունքում ցավոք սրտի տուժում են սովորական քաղաքացիները, քանի որ գիտեք, լսում են տարբեր բնույթի, ուրեմն սխալ տեղեկատվություն, ապակա տեղեկատվություն, ուրճացված թվեր, վախեցնում են մարդկանց, իհարկե որոշ մասը նաև տեղի ունենում անգրագիտության պատճառով, որոշ մասը ուղղակի շահարկումների նպատակով, մանիպուլյատիվ նպատակով, բայց ի վերջո տուժում է հանրությունը և հանրության առողջությունը, պետք է ուղղակի փորձել ամեն ինչ անել, որպեսզի մարդիկ ստանան ճշգրիտ տեղեկություններ։ Եվ այստեղ շարունակելով ձեր միտքը, իհարկե մտահոգություններ կան կապված նաև որոշ պատվաստանյութերի, գիտենք, կողմնակի այդ ազդեցության հետ, այդ մասին հաջորդիվ կխոսենք, բայց այսօր ամերիկահայ վիրաբույժ Հանրային Առողջության մասնագետ Շանթ Շխրտումյանը ասուլիսում բավական հետաքրքիր տվյալներ ներկայացրեց տարածաշրջանում պատվաստումների գործընթացի վերաբերյալ, և այսպես Ադրբեջանում բնակչության 9%, Թուրքիայում 16%, Ռուսաստանում 8.5%, Վրաստանում 1.1% և Հայաստանում 0.1%։ Այս ցուցանիշը կրկին ձեզ պայմանավորված այդ ձեր նշած գործոններով քաղաքականություն, ապա տեղեկատվություն, թե այլ գործոններ ևս։ Նաև այլ գործոններ պետք է հաշվի առնել, օրինակ, մեր հարևան Վրաստանը մեզանից ավելի շուտ է ստացել պատվաստանյութերը այդ COVAX հարթակի միջոցով և ավելի մեծ քանակով, և քանի որ իրենք ավելի արագ են սկսել գործընթացը, և ասեմ, գործընթացը իրենց մոտ սկսվեց նույնիսկ մինչև այդ ապա տեղեկատվության կամ տեղեկատվության որոշակի ուրճացման տեղի ունենալը, և այդ պատճառով իրենք միանգամից ավելի արագ սկսեցին, հետո տեմպը դանդաղեց ինչպես բոլոր երկրներում ցավոք սրտի, բայց հիմա այդ պատճառով է, որ իրենք շուտ են սկսել, և այդ պատճառով է, որ մեզանից ավելի բարձր թվեր ունեն։ Իհարկե բոլոր երկրներում, սա ոչ միայն մեր երկրին է, ուրեմն մեր երկրում է պատահում, բոլոր երկրներում էլ այդ ուրեմն շահարկումները կան, ապա տեղեկատվությունը կա, բայց միևնույն է, մասնագետները պետք է իրենց գործը անեն և փորձեն մեր հանրությանը տեղեկացնել։ Եվ քանի որ դուք նշեցիք մասնագետներին, վերջերս նաև լուրեր են շրջանառվում այն մասին, որ հենց բժշկական համայնքի ներսում կա
դիմադրություն, դժկամություն, դուք ինչ տվյալներ ունեք, որքանով են, նաև հենց բուն բժիշկները պատրաստ։ Ես էլ պիսի տվյալ չունեմ, ճիշտն ասած, ես կցանկանայի նման բաներից խոսելիս, օրինակ հարցումների արդյունքում ստացված տվյալներ լինեին, որ ինչ որ մեկի կարծիքը մենք չտարածենք եւ մարդկանց մոտ յուր կարծիք չստեղծվի, որ մենք հավաստի տվյալներ ունենք այդ մասին։ Հնարավոր է, որ որոշ մարդիկ իրենց ծանոթներին են դիմում, այդ մարդիկ թեկուզ եւ լինելով բժիշկ, հնարավոր է, որ տեղեկացված չլինեն, ուրեմն ամենավերջին տվյալներին, գիտական տվյալներին, որոնք մենք ունենք պատվաստանյութերի վերաբերյալ, եւ կարող են իրենք էլ լինելով բժիշկ, եթե ամենավերջին տվյալներին տվյալներից տեղյակ չեն, կարող են ապա տեղեկատվություն տարածել։ Վարդուհի, այո, արշավը կա, տեսահոլովակները նկարահանվում են, հանրային դեմքերի ներգրավում են, դա տեսանելի այս վերջին օրերին, եւ այդուհանդերձ սոցիալական ցանցերում եւ նաեւ շփումներում հաճախ են հնչում շատ պարզ, նույնիսկ պարզունակ հարցեր, որոնց պատասխանը մարդիկ ոչ տեսահոլովակից են ստանում, ոչ այդ գովազդային նյութերից եւ այլն։ Եթե թույլ տաք այդ հարցից որոշները, ես օրինակ հնչեցնեմ։ Մարդիկ շատ հաճախ հարցնում են, եթե ես վերջին 6 ամսվա ընթացքում տարել եմ կորոնավիրուս, արդյոք ես պետք է պատվաստեմ, թե ես ունեմ հակամարմիններ եւ հետեւաբար պաշտպանված եմ։ Ասեմ, պատասխանը հետեւյալն է, որ գիտական համայնքը որևէ հակացում չունի այն մարդկանց համար, ովքեր արդեն հիվանդացել են, այսինքն իրենք երբ որ կարանտինից դուրս են գալիս, իզոլյացիայից դուրս են գալիս, արդեն իրենք կարող են ստանալ վակցինացիա։ Ուղղակի երբեմն այն երկրներում, որտեղ կա սղություն պատվաստանյութերի, խորհուրդ են տալիս, որ իրենց հերթը զիջեն մեկ այլ մարդու, որը դեռևս չի հիվանդացել։ Սակայն ես կհորդորեի մեր բնակչությանը, որ իրենք չգնան եւ անալիզներ չտան հակամարմինների, որպիսի որոշեն, պետք է իրենք ստանան պատվաստումը թե ոչ, քանի որ այդպիսի գիտական տվյալ գոյություն չունի, որը առաջարկում է ստուգել հակամարմինները եւ նոր որոշում ընդունել, արդյոք պետք է ստանան պատվաստում թե ոչ, այդպիսի բան չկա։ Շահարկումներ կլինեն, որտեվ գիտեք, մարդիկ գումար են ծախսում վերջի վերջո, երբ որ օգտվում են լաբորատոր ծառայություններից եւ այդ տեստերը հանձնում են, եւ իրենք փոքր գումարներ չեն։ Այնպես որ այստեղ կա նաեւ բիզնես շահ, որ մարդիկ գումար ծախսեն եւ այդ տեստերը հանձնեն, սակայն գիտական տվյալներ, որոնք առաջարկում են նման տեստերի հանձնելը անհատի մակարդակով, այս պահին գոյություն չունի նման։ Այսինքն, եթե դուք տարել եք COVID-19-ը, դա դեռ չի նշանակում, որ դուք չպետք է պատվաստեք։ Այո։ Այո, որևէ հակացում չկա, հակառակը կա, ուրեմն առաջարկ, որ իրենք նույնպես պատվաստվեն, որպիսի օրգանիզմում ավելի ուժեղ իմունիտետ լինի, քանի որ գիտությանը նորից հայտնի են կրկնավարակի դեպքեր։ Այսինքն եղել են դեպքեր, երբ որ մարդիկ մեկ անգամ հիվանդացել են, սակայն որոշ ժամանակ անց տարբեր ամիսներ են շրջանառվում, միջինում մոտ 3 ամիս անց արդեն հնարավոր է պատահել կրկնավարակ։ Դրանից խուսափելու համար առաջարկ կա, որ բոլորը, անկախ դրանից հիվանդացել են թե ոչ, եթե կա հնարավորություն պատվաստվելու, ապա օգտվեն առիթից եւ պատվաստվեն։ Եվ մյուս հարցը, պատվաստվեցինք, որքան ժամանակ է մարդը պաշտպանված, որքան ժամանակ է արդյունավետ եւ աշխատում պատվաստանյութը։ Այո, այդ հարցին հստակ պատասխան նույնպես չկա, քանի որ դեռևս այդ կլինիկական հետազոտություններից հետո քիչ ժամանակ է անցել։ 6 ամիս անցել է եւ մարդիկ հստակ գիտեն, որ այդ 6 ամիսների ընթացքում պաշտպանվածություն տալիս է։ Որոշ գիտնականներ մոդելավորումներ են արել, այսպիսի թվեր են հնչում, մոտ 2 տարի կարող ենք վստահ լինել, որ կլինի պաշտպանվածություն, բայց ժամանակ պետք է անցնի, որ մենք հստակ ապացույցներ ունենանք, որ այն իմունիտետը, որ պատվաստման արդյունքում ձեռք ենք բերում, այդքան ժամանակ կարող է տևել։ Այս COVID-ի համավարակը մի բան ցույց տվեց, քանի որ ինքը նոր հիվանդություն է, նոր վիրուս է, մարդկությունը, գիտնականները շատ բաներ չգիտեին։ Իհարկե այս 1 տարվա ընթացքում ահռելի գիտելիքներ են կուտակվել, բայց դեռևս կան բաներ, որ մենք կարող ենք մեզ համար նորություն լինել, եւ ես կխնդրեմ մեր հանրությանը պատրաստ լինել, որ որոշակի փոփոխություններ լինեն։ Այսինքն փոփոխությունը ոչ թե նայել որպես վատ բան, եթե կա քաղաքականության փոփոխություն, այլ ընդհակառակը
Այսինքն որոշում կայացնողները այնքան ճկուն են, որ հետևում են ամենօրյա կտրվածքով, թե ինչ նոր լուրեր ենք ստանում գիտնականներից, և ըստ այդ ամեն կայացնում որոշումներ։ Սրան պետք է ավելի հանգիստ ուրեմն վերաբերվել և ընդհակառակ ուրախանալ, որ մենք կարող ենք ճկուն քաղաքականություն վարել։ Անդրադառնալով ձեր այդ դիտարկմանը, որ ահռելի աշխատանք է կատարվել շատ կարճ ժամանակահատվածում, այդ մասին բոլորն են ասում, ուզում եմ խոսել նաև հիմա ավելի կոնկրետ մտահոգությունների մասին, որոնք առաջանում են մարդկանց մոտ, դե մեկ պատվաստանյութերից մեկի կողմնակի ազդեցություններն են տրոմբոզի դեպքերը, որոնք գրանցվեցին Եվրոպայում, և այսօր կարծես թե կա ընտրություն, բայց միևնույնը չեն ուզում, որովհետև կան տրոմբոզի դեպքեր։ Կուզեի այս մասին խոսենք, և մյուս հարցը, մյուս մտահոգությունը, ինչպես ասացի, այն հանգամանքը, որ արդյոք հնարավոր է շատ կարճ ժամանակահատվածում ստանալ լավ պատվաստանյութ, որն իսկապես որակյալ է և ապահով։ Սկսեմ վերջից։ Լավ պատվաստանյութ ստանալ կարճ ժամկետներում հնարավոր է գիտության զարգացման շնորհիվ և նաև տարբեր կազմակերպությունների ջանքերի մեկտեղման շնորհիվ։ Այսինքն, եթե սովորական այլ պատվաստանյութերը ձևավորելիս այսպիսի հրատապություն չի եղել, կազմակերպությունները այսպես չեն համագործակցել, որ գործընթացը ավելի արագ լինի։ Այդ պատճառով կարող էին տևել տարիներ, այսինքն նաև բյուրոկրատիան եւ այլն։ Միանշանակ, քանի որ սա դեղերի հետ կապված գործընթացները շատ-շատ բյուրոկրատական գործընթացներ են իրենցից ներառում, այստեղ ուղղակի համաձայնության են եկել, որպեսզի հնարավորինս արագ, քանի որ տեսնում եք համավարակ է, որը այնպիսի մասշտաբի է հասնում, որ ամենաքիչը վերջին 100 տարվա մեջ մարդկությունը չէր տեսել, եւ ելնելով դրա այդ հանգամանքից է, որ մենք կարողացել ենք արագ քայլեր կատարել։ Բացի այդ, գիտությունը առաջ է շարժվում, և գիտեք, որ որոշ պատվաստանյութեր բոլորովին նոր մեխանիզմներ են օգտագործել, իրենց հիմքում ունենալով, օգտվելով այդ մեծ տվյալների բազաներից, արհեստական ինտելեկտի հնարավորությունները օգտվելուց, և այդ պատճառով է, որ կարողացել են, և որոշակի աշխատանքներ արդեն սկսվել էին, երբ որ առաջին SARS-ը տեղի ունեցավ, այսինքն այս վիրուսի նման մեկ այլ վիրուս, որ ծանր շնչառական հիվանդություններ էր առաջացնում հիմնականում որոշ ասիական երկրներում, դրանից հետո արդեն աշխատանքներ սկսվել էին այդ պատվաստումների ձևավորման ուղղությամբ, և դրա հիմքի վրա է կառուցվել այդ է պատճառը նաև, այսինքն զրոից չի սկսվել։ Այո, միանշանակ զրոից չի սկսվել, այսինքն այդ վիրուսների նմանությունը այստեղ այն առումով օգտակար եղավ, որ գործընթացը նույնպես արագացավ։ Կան նաև պատվաստանյութեր, որոնք նախկինում ընդունված մեթոդիկայի վրա են ստեղծվել, ավելի հանրաճանաչ են մարդկությանը, և ելի կուտակված փորձի հիման վրա պրոցեսները արագացվեց։ Լավ, հիմա եթե վերաբերվում են ձեր տված հարցին ռիսկերի վերաբերյալ, ասեմ, որ հետաքրքիր միտում եմ տեսնում համաշխարհային, որոշ պատվաստանյութեր ուղղակի միկրոսկոպի տակ են դիտարկվում, և ցանկացած դեպք, նույնիսկ եթե չի վերագրվում պատվաստմանը և շատ մեծ հնչեղություն է ստանում, այլ պատվաստանյութերի դեպքում նման հնչեղություն չեմ տեսնում։ Միգուցե գալիս է նաև դրանից, որ օրինակ AstraZeneca կազմակերպության ստեղծած պատվաստանյութը ամենաշատ տարածվածներից մեկն է և ամենաշատ դեղաչափերի օգտագործումը ունեցողն է, միգուցե դա է պատճառը, որ շատ-շատ է քննարկվում, բայց ձեզ ասեմ, որ ցանկացած դեղանյութ, նաև պատվաստանյութերը ունենում են կողմնակի որոշակի ազդեցություններ, և ասեմ, որ բոլոր պատվաստանյութերը, անկախ այդ երկրի ծագումից, որոնք որ հաստատված են, ուրեմն ցույց են տվել կլինիկական փորձարկումների ժամանակ, որ ապահով են և ունեն շատ լավ արդյունավետություն, նույնիսկ արդյունավետությունը հասնում է 100%-ի, եթե մահերի կանխարգելման հարցում և հիվանդության ծանր ընթացքի կանխարգելման հարցում։ Այսինքն, այստեղ գիտական հանրույթը միանշանակ համաձայն է, որ բոլոր հաստատված պատվաստանյութերը բավականին արդյունավետ են և մեզ շատ-շատ օգնում են այդ հարցում։ Սակայն, երբ որ պատվաստանյութերը միլիոնավոր դեղաչափերով, միլիոնավոր մարդկանց մոտ օգտագործվում է,
И хайт эн галис ерпемен, хист-хист хазвадеп хандипох, когнаки еревуйтнер. Хист хазвадеп, я зузумем шештадрем. Ураки шат хенчагуцунен зерк бэр. Айт мэг депка кароге аздер интханур рау. Айо, утэснумек фор, ерпфор ворошум каяцногнере. Аранц мтацелу еркаратев хетаванкнери масин датарецнумен инчвор горцентац. Եվ չեն մտածում, թե սովորական մարդիկ, որոնք չեն հասկանում այդ մանրամասները, ինչ ռեակցիացույց կտան։ Դա կարող է բերել հանրային առողջապահության տեսակետից ավելի մեծ վնասների, քան օգուտների։ Օրինակ, երբ որ Pfizer-ի պատվաստանյութը սկսեց օգտագործվել որոշ եվրոպական երկրներում, այնտեղ ասացին, որ մահեր են գրանցվել պատվաստանյութի պատճառով, իհարկե պետք է հետևեին, արդյոք կար պատճառահետևանքային կապ թե ոչ, բայց այնտեղ չդադարեցվեց։ Մեկ այլ պատվաստանյութի դեպքում դադարեցվեց պրոցեսը ժամանակավոր, որպեսզի ավելի լուրջ ուսումնասիրություններ կատարվեն, հետո այդ ուսումնասիրությունները ուրեմն ասացին, որ պատճառահետևանքային կապ այդ մահերի մեջ և պատվաստանյութի չկան։ Սակայն մի շատ հազվադեպ ուրեմն պատահող հատկապես հիմնականում երիտասարդ կանանց մոտ, դա ուղիղի սինուսային երակի թրոմբոզի դեպքերն էին, որի հարցում մինչև հիմա վերջնական ուրեմն պատճառահետևանքային կապը դեռևս հաստատված չէ, սակայն կա զգուշավորություն, սակայն որպեսի դուք պատկերացում կազմեք այդ դեպքերի հաճախականությունը, դա 4 կամ 5 կախված թե որ հեղինակին ենք դիտում, Քեմբրիջի համալսարանի գիտնականները հաշվարկել էին այդ ռիսկը, 1 000 000 ուրեմն դեղաչափ ընդունելիս կարող է 4 դեպք լինել, սա մահացության մասին չէ խոսքը, սա դեպքերի մասին է խոսքը, սակայն ներկայումս կան նաև հետազոտություններ Միացյալ Նահանգներում, Johnson & Johnson-ի և Pfizer-ի կամ Moderna-ի պատվաստանյութերի վերաբերյալ, որոնք նույնպես ասում են, որ հնարավոր են նմանատիպ, բայց խիստ հազվադեպ հանդիպող դեպքեր, որպեսզի այս խիստ հազվադեպ ասածս մեր բնակչությանը հասկանալի լինի, ես սովորաբար բերում եմ օրինակը կայծակի շանթահարումից մահանալու, դրա հավանականությունը համարվում է 1 000 000 մարդուն 1 դեպք, և այստեղ տարբեր պատվաստանյութերի համար այդ խիստ հազվադեպ հանդիպող երևույթի հավանականությունը 4-ը 1 000 000-ին է հաշվարկված։ Այսինքն, երբ որ մարդիկ լսում են, բայց չեն պատկերացնում ինչի մասն է խոսքը, իրենց մոտ թյուր կարծիք է առաջանում, որ իրենք եթե պատվաստանյութը ուրեմն ստանան, իրենց մոտ ինչ-որ մի բան պետք է լինի։ Բայց ևս մեկ հանգամանք բերեմ, օրինակ հաշվարկումներ են արել այդ նույն գիտնականները, որ ավտովթարից մահվան հավանականությունը 23 դեպք է 1 000 000 մարդուն։ Այսինքն ավելի հավանական է ավտովթարի ենթարկվելը, քան պատվաստման արդյունքում ունենալ այնպիսի լուրջ կողմնակի էֆեկտ, ինչպիսի այդ ուղեղի ուրեմն երակի թրոմբոզն է, որի մասին բոլորը հիմա դարձել են գիտնականներ, բոլորն ասում են, որ իմ արյունը խիտ է, ժողովրդական լեզվով եմ ասում, ինձ մոտ հաստատ կլինի, այո, ես չեմ կարող, դա մեծ ռիսկ, այսինքն իրենք պատկերացում չունեն ինչի մասին է։ Ես վերջերս մեկ օրինակ բերեցի պարացետամոլ դեղանյութի, որտեղ այն շատ է կիրառվում մեր բնակչության կողմից, և նմանատիպ ռիսկ կա, որը շատ ավելի բարձր է այդ դեղանյութը ընդունելիս, քան պատվաստանյութից։ Մեկ այլ հանգամանքի մասին նշեմ, որ այս օրերին ուղղակի շահագործվում է, դա կատե հետազոտությունները, կոմպյուտերային տոմոգրաֆիա հետազոտությունն է, որ գիտեք, բոլորը խելահեղ ձևով թոքերի կատե են անում, չմտածելով դրա ռիսկի մասին։ Իսկ հաշվարկներ կան գիտնականների կողմից, որ 2000 դեպքից 1 ավել քաղցկեղ կարող է առաջանալ միջին տարիքի մարդու մոտ, որը 1 անգամ կատե է անում։ Այսինքն, քաղցկեղից բոլորը մեր հասարակությունում ցավոք սրտի ունեն ահ ու սարսափ, որը նույնպես համարում եմ սխալ, քանի որ եթե ճիշտ ենք մոտենում հարցին և կա վաղ ախտորոշում,
Եվ ճիշտ բուժման միջոցով կամ նույնիսկ այլի պատվաստանյութերի միջոցով հնարավոր է առաջնային կանխարգելում անել։ Կամ եթե վաղ են հայտնաբերվում, նորից կարելի է հասնել 100-ից 100% հասնող ապրելիության։ Այստեղ պետք չէ սարսափել, բայց մի բան, որից մեր ժողովուրդը սարսափում է, հաշվի չեն առնում այդ ռիսկը, բայց ավելի շատ վախենում են ինչ-որ հիպոթետիկ ռիսկից։ Իմ գործընկերներից ոմանք շատ լավ օրինակ բերեցին, որ երբ որ մարդը հիվանդ է, այնտեղ ընտրություն չունի եւ ավելի հեշտ է այդ ռիսկը ընդունում, բայց երբ որ կանխարգելիչ միջոցառում է, վախը ցավոք սրտի ավելի մեծ է։ Դուք հետաքրիր բան նշեցիք, որ որոշ պատվաստանյութեր միկրոսկոպի տակ կարծես ուսումնասիրեն, իսկ մյուսների հանդեպ, անուններ ես չեմ նշում, կա կարծես լրելիային վստահություն, գրեթե 100% վստահություն, արդյոք այստեղ գործ ունենք որոշ պատվաստանյութերի դեպքում թափանցիկ հաշվետվողականության հետ, թափանցիկ աշխատանքի հետ, մյուսների դեպքում գուցե դեպքերը կան, բայց դրանց մասին չի հաղորդվում, դա չի հրապարակվում եւ ստանում ենք այն պատկերը, որը ունենք։ Չեմ կարող ասել, քանի որ նման գիտական տվյալ ես չեմ տեսել։ Ցանկացած գիտական հոդվածներ խոսում են այն մասին, որ այն պատվաստանյութերը, որոնք այսօր ստացել են հավանություն, իրենք ապահով են, ապահովություն, որտեղ երկու տեսակետից ենք նայում, ապահովություն առաջնահերթ եւ արդյունավետություն։ Սակայն ես երբեմն զարմանում եմ, թե մարդիկ որտեղից են այս վերջերս ինձ ասացին, որ պատվաստանյութը մեր հին է, այսինքն ժամկետ անց։ Չգիտեմ ինչ աղբյուրներից են այդ ինֆորմացիաները մարդիկ ստանում, միգուցե այս սոցիալական ցանցերի ակտիվացումը նույնպես իր լավ կողմերով հանդերձ բերում է վատ արդյունքներ երբեմն, քանի որ այդ ապակտեղեկատվությունը շատ արագ է տարածվում։ Ես ձեզ ասեմ, եթե դեղանյութը այս դեպքում պատվաստանյութը ասված է, որ մայիսի վերջ մինչև ինքը ուժի մեջ է, դա նշանակում է, որ ցանկացած մարդ հանգիստ կարող է գնալ եւ օգտվել այդ դեղամիջոցից առանց որևէ ուրեմն անհանգստություն ունենալու։ Ասեմ, որ շատ հաճախ, երբ որ դեղագործական կամպանիաները գրում են այդ ժամկետը, վերջնա ժամկետը, իրենք երբեմն ուղակի նայում են, թե ինչքան ժամանակ են իրենք ուսումնասիրել, որ այսքան ժամանակ մենք նայեցինք, դեղանյութը չի փչացել, եւ այդ ամսաթիվն է վրան գրվում։ Ուզում եմ ասեմ, որ պետք չի սխալ ինտերպրետացիա տալ, երբ որ կա ժամկետ, ընդհակառակը պետք է ուրախ լինել, որ համակարգերը մեր այնքան թափանցիկ են աշխատում եւ բաց, որ մենք բոլոր դեղանյութերի ժամկետները գիտենք եւ կարող ենք ճիշտ որոշում կայացնել։ Սակայն եթե մի նյութի վերջնաժամկետը մայիսի վերջն է, չի կարելի մայիսի սկզբին ասել, որ այն հնացած է։ Ես ինքս պատվաստվել եմ այդ պատվաստանյութով եւ որևէ անհանգստություն չեմ ունեցել։ Մեկ այլ հարց, որի մասին թրուցիկ խոսեցին, կրկնավարակները, վերջերս կրկին ամերիկահայ բժիշկների հետ այստեղ փակ քննարկում ունենք եւ նրանք զարմանք էին հայտնում առ այն, որ ինչպես է հնարավոր, որ 40 միլիոն բնակչություն ունեցող Կալիֆոռնիայում, եթե չեմ սխալվում, գրանցվել էր մոտ 2 տասնյակ, մինչեւ 2 տասնյակ կրկնավարակի հաստատված դեպք, իսկ Հայաստանում առնվազն հաղորդվել է, եթե չեմ սխալվում, 200 դեպքի մասին, այսինքն փոքր բնակչություն ունեցող Ինչ է տեղի ունենում, արդյոք սխալ թեստավորում է, սխալ հաղորդագրություն է։ Ամեն ինչ հնարավոր է, մի քանի դա բազմա էլեմենտ, բազմաշերտ խնդիր է։ Տեսեք, որպեսի համոզվենք, որ կա կրկնավարակ, պետք է արվի սեկվենավորում, առաջին դեպքի, երկրորդ դեպքի, եւ դա հնարավոր է, որ տարբեր ենթատեսակներով վիրուսի լինի կրկնավարակ։ Եվ որոշ երկրներում այդ հետազոտությունները արվել են եւ ապացուցվել է, որ լինում են ոչ հատ հաճախ, բայց լինում են կրկնավարակի դեպքեր։ Սակայն այն, ինչ որ մեզ մոտ ներկայումս արվել է, դա ուղղակի նույն մարդու մոտ երկրորդ անգամ դրական ՊՇՌ տեստի արդյունք է գրանցվել։ Ինչ որ երկարատև ժամանակ անց։ Այո, հիմնականում ասում են 3 ամիս անց։ Ճիշտ ասած, քանի որ մենք չունենք տվյալներ, արդյոք երկրորդ անգամ, երբ որ հայտնաբերվել է, դա եղել է մեկ այլ ենթատեսակով վարակ,
Արդյոք դա եղել է օրգանիզմում վիրուսը կար եւ իմունիտետի թուլացման պատճառով ակտիվություն ցուցաբերեց։ Մենք օրինակ չգիտենք այդ տվյալներին, դեռ չենք տիրապետում։ Վիրուսների մեծ մասը բուժվում է, վերանում է օրգանիզմից, բայց կան վիրուսներ, որոնք կարող են տարիներ անց իրենց զգացնել տան։ Օրինակ ես գիտական անունները չբերեմ, բայց ջրծաղիկին բոլորը շատ ծանոթ են։ Ջրծաղիկի վիրուսը մարդը հիվանդանում է, կարող է մանուկ ժամանակ հիվանդանալ, բայց հնարավոր է, որ մեծ հասակում երբեմն այդ վիրուսի վերադարձ լինի եւ իրենց զգացնել տա, եթե թուլացած է իմունիտետը։ Մենք դեռևս չգիտենք, այս վիրուսը ունի նման հատկություն։ Հաստատած տվյալներ։ Այո, դեռևս չկան, հետագայում ի հայտ գալու, թե ոչ։ Մենք գիտենք մի բան, որը արդեն հաստատված է, որ ովքեր որ նույնիսկ թեթև ձևով են հիվանդանում, երբեմն կամ ավելի շուտ շատ հաճախ ունենում են երկարատև սիմպտոմներ, անհանգստություններ, որոնք մնում են մարդու հետ երկար ամիսներ, եւ այդպիսի մի գիտական հոդված կար Միացյալ Նահանգներում տպագրված, որ մոտ հիվանդացածների 30%-ը կարող են ունենալ այդպիսի երկարատև հետևանքներ, ու հետևանքներից նաեւ անհանգստացնող է նյարդային համակարգի որոշակի խանգարումները, որոնք այս հիվանդության արդյունքում տեղի են ունենում, եւ մարդկանց մոտ կարող է լինել քնի խանգարում, լինում է, գիտեք, համի հոտի զգացողության խանգարում, երբեմն այն կարող է շատ երկար տևել։ Հիշողության կորուստ, հիշողության կորուստների մասին է խոսվել, դեպրեսիաների մասին է խոսվել, թափառող ցավերի մասին է, ուրեմն, էլի գիտական հոդվածներում գրվել։ Այսինքն, իսկ նույնիսկ այդպիսի հոդված կա, որ ծանր դեպքերի մոտ 50%-ի մոտ են այդ նյարդային երևույթները մնում, եւ իրենք մնում են երկարատև ժամկետով։ Այսինքն, երբ որ մենք ռիսկեր ենք գնահատում, անհրաժեշտ է, որ մարդիկ ի նկատի ունենան այս համապարփակ ռիսկերը, բոլոր ռիսկերը, թե ինչպես եթե հիվանդանան նույնիսկ թեթև տանեն, նույնիսկ հիշեցի, որ ուղեղի բջիջների վնասման հետևանքով դիմենցիա է առաջանում, այսինքն ուղեղի կոգնիտիվ ֆունկցիաների վատացում, նույնիսկ ոչ ծանր դեպքերի մոտ այսպիսի ուրեմն երևույթներ են գրանցվել, այսինքն մենք պետք է այս ամենի մասին մտածելով որոշում կայացնենք, մենք ուզում ենք կանխարգելենք այդ հիվանդությամբ հիվանդանալը, թե ոչ։ Բուժման մեթոդների մասին եթե խոսենք, շատերը գաղտնիք չէ, բուժվում են ինքնուրույն, բուժվում են ծանոթ բարեկամից ինչ-որ բաղադրատոմսեր իմանալով և չարաշահում են հակաբիոտիկները։ Ինչ կասեք բուժման մեթոդների մասին։ Ցավոք սրտի հակաբիոտիկների չարաշահումը, գիտեք, ոչ միայն մեր երկրի համար է խնդիր, սա գլոբալ խնդիր է, և հակաբիոտիկների այսպիսի խիստ չարաշահումը բերելու է այդ ռեզիստենտ, այսինքն կայուն բակտերիաների առաջացմանը, որոնց դեմ մենք լուծում չենք ունենալու։ Այսինքն ներկայումս օգտագործվող հակաբիոտիկները չեն կարողանալու իրենց բուժել։ Սա շատ մեծ խնդիր է, ել չեմ ասում, որ այդ հակաբիոտիկները ունեն շատ կողմնակի, ուրեմն ազդեցություններ մարմնի տարբեր օրգան-օրգան համակարգերի վրա, և երբեմն մարդը կարող է այդ երկարատև որոշակի սիմպտոմները միգուցե ոչ թե հենց վիրուսի հետ կապ ունենան, այլ այդ ծանր ընդունած դեղամիջոցների հետևանքով լինեն, և ուղղակի մարդիկ չեն մտածում այդ հետևանքների մասին, որը նույնպես լուրջ խնդիր է բժշկագիտության համար, և նաև հանրային առողջապահության տեսակետից շատ լուրջ խնդիր է այդ շահագործումները, ինչպես ասեցի, և դիագնոստիկ տեստերի, որոնք վնաս կարող են հասցնել, և դեղամիջոցների, որոնք նույնպես կարող են վնաս հասցնել։ Ես նույնիսկ, ասենք, դեպքեր եմ լսել մեր կոլեգաներից այլ երկրների, որ այ մակարդումների դեմ ընդունվող դեղերը, որ էլի աջ ու ձախ ընդունվում են, առանց նույնիսկ բժշկի նշանակման հնարավոր է ընդունվեն, կարող է բերել նրան, որ մարդը մի հասարակ ընկնելուց այնպիսի ուրեմն արնազեղություն ստանալ, որ կյանքին վտանգ սպառնա, այն հետևանքով, որ ընդունվել են այդ դեղահակամակարդիչները առանց մտածելու դրանց հետևանքների մասին։ Այսինքն ցանկացած դեղամիջոց, իսկ այս դեպքում բուժման ժամանակ օգտագործվող այդ դեղամիջոցների կողմնակի էֆեկտները շատ-շատ ավելի ծանր են,
և կարող են վնաս պատճառել առողջությանը։ Նաև եթե հաճախ լսում եք, հորմոնալ պրեպարատների չարաշահումներ են գնում, հոդվածները, որոնք տպագրվել են այս ուրեմն դեպքում, ասում են, որ ինքը օգտակար է միայն ծանր, ծայրահեղ ծանր դեպքերում, այսինքն մահերի հաճախականությունը կրճատում է, բայց նաև այդ նույն հոդվածը ասում է, որ թեթև դեպքերում նշանակումը այս դեղամիջոցի վնասում է, ընդհակառակը ավելի վատ արդյունքների է բերում, տմնկճում է մարդու իմունային համակարգը, բայց էլի ես հաճախ եմ նկատում, որ երիտասարդ մարդկանց, ովքեր ծանր չեն տանում այդ հիվանդությունը, իրենց նույնպես նշանակվում են ոչ միայն ներերակային հակաբիոտիկներ, այլ նաև այդ հորմոնալ պրեպարատները, այդ պատճառով է, որ նաև շատերը դժգոհում են ֆինանսական բեռից, քանի որ այստեղ և ոչ լավ գիտերիքների իրավիճակն է համակցված ֆինանսական շահի հետ, եթե կա շահ, եթե մարդիկ ավելի շատ տեստեր հանձնեն, եթե կա շահ, որ մարդիկ ավելի շատ դեղեր գնեն, այդ բիզնես շահը երբեմն ավելի ուրեմն ցավոք սրտի առաջատար է լինում, բերելով մարդկային առողջության վնասման։ Հասկանալի, ինչպես դուք էլ նշեցիք, որ վիրուսը նոր է, որևէ մեկը 100%-ով պատրաստ չէ, այդ թվում Հայաստանը, բայց անգամ մեր զրույցի ընթացքում այսքան թերացումներ առանձնացրեցինք, չարաշահում, հակաբիոտիկների, կատեի և այլն, արդյոք այս բոլորը ինչ-որ միտեղ ամփոփ ձևով կարող է հավաքագրվել և այնուհետև ուղեցույցի պես ներկայացվել, օրինակ, առողջապահության նախարարությանը, որպեսզի արդեն բուժ հիմնարկներն առաջնորդվեն այս ուղեցույցներով, ինտեգրել այս ամենը բուժման։ Դա արդեն արված է և գիտեմ ըստ իմ տեղեկությունների մեր առողջապահության նախարարությունը սերտորեն համագործակցում էր առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ այդ պրոտոկոլները մշակելու համար, որպեսզի չարաշահումներ չլինեն, և դրանք հիմնականում ներդրվում են բուժ հաստատությունների կողմից։ Սակայն այսօր, եթե նկատած լինեք, մասնավոր բժիշկներ են հայտնվել, որոնք կովիդ, այսպես ասած, ծառայություններ են մատուցում, և քանի որ մարդիկ սիրում են, երբ որ ուժեղ դեղեր են նշանակվում, նույնիսկ կա այդ պլացիբո էֆեկտը, ես շատ եմ լսել, որ մարդն ասում է, այ ներարկումը ստացա, ինձ լավ զգացի, պետք է հիշել, որ մենք գործ ունենք վիրուսային վարակի հետ, և նա մանավան նախնական շրջանում հակաբիոտիկը չի կարող վիրուսային վարակին օգնել, ընդհակառակը կարող են կճել իմունիտետը և ավելի բարդացնել իրավիճակը, բայց մարդիկ մտածում են, որ իրենք ներարկում ստացան, ուրեմն այ հիմա ավելի լավ կզգան, և երբեմն մարդիկ իրենք են, գիտեք, ստիպում բժիշկներին ավելի լուրջ դեղորայք նշանակելը, քանի որ իրենք վախենում են, պանիկայի մեջ են, և տեղյակ չլինելով վնասների մասին, և դա գիտությանը շատ հայտնի բան է, շատ տարբեր հետազոտություններ ոչ միայն մեր երկրում արված, այլ տարբեր երկրներում արված, կա այդպիսի բան, որ նաև հիվանդը կարող է պահանջել, որ իրեն անտիբիոտիկ նշանակեն, օրինակ։ Եվ սա իհարկե առանձին մի մեծ զրույցի թեմա է, բայց զրույցի սկզբում նշեցիք, որ նաև անգրագիտությունն է շատ հաճախ, այսինքն մենք հասկանում ենք, որ կրթական համակարգն է նաև կաղում, գիտելիքների պակասն է նաև բերել այս իրավիճակի, ինչ է արվում կամ ինչ պետք է անել իրազեկվածության մակարդակը բարձրացնել, այս ամենը, այս գիտելիքը ինտեգրել նաև կրթական համակարգի մեջ։ Գիտեք, այստեղ սա միակ դեպքն է երևի, որ կրթական համակարգը ավելի ոչ ուղղակի ազդեցություն ունի, քանի որ ինքը նոր վիրուս է, դժվար է պատկերացնել, որ նույնիսկ բժշկական կրթությունը կարող էր տրամադրել ճիշտ տեղեկատվություն այս վիրուսի մասին և ինչպես նրա հետ վարվել, այսինքն այս դեպքում արդեն էֆեկտը անուղղակի է։ Եթե մարդը կրիտիկորեն, քննադատաբար չի մոտենում իրեն ներկայացված ինֆորմացիային, այս դեպքում կարող են իրենք տուժել, այսինքն իրենց ներկայացվի, չգիտեմ, ինչ-որ մի հարևանի անձնական կարծիք, և այդ մարդը իր որոշումը կայացնի այդ սխալ գիտելիքի հիման վրա։ Դրա համար իմ հորդորն է, որ մարդիկ ուղղակի ուշադրություն դարձնեն, իրենց համար ընտրեն վստահելի մասնագետներ, և այդ վստահելի մասնագետների ասացին ուշադրություն դարձնեն, մասնագետներ, որոնք
շահերի բախում չունեն ոչ մի դեպքում։ Օրինակ հանրային առողջապահության մասնագետը որևէ դեղորայքից, դեղամիջոցից կամ տեստերից կախվածություն չունի կամ գումարներ չի աշխատում, եւ դա օգնում է մեզ լինել բացարձակ անկախ եւ միայն ուշադրություն դարձնել գիտությանը ներկայումս մեզ հայտնի գիտելիքներին։ Եվ ես կհորդորեի, որ մեր բնակչությունը ուղակի ուշադրություն դարձնի այս հենց գիտնական մարդկանց, ում կարծիքը հիմնված է այսօր մեզ հայտնի լավագույն գիտելիքների վրա։ Շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու և կարևոր տեղեկություններ հաղորդելու համար։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Հույս ունեմ, որ այս զրույցների միջոցով նույնպես մենք մեր բնակչությանը տեղեկացնենք ճիշտ գիտելիքներ։ Հիշեցնեմ, Սիվիլնեթի հյուրներ Հայաստանի Ամերիկյան համալսարանի Թրպանջյան Հանրային առողջապահության ֆակուլտետի դեկան Վարդուհի Պետրոսյանը։